Բարև ձեզ իմ անուշիկ ու համով բալիկներ, Արմ Պանչո TV ձեզ համար մուլտերի մի նոր ու հրաշ հավաքածու է պատրաստել, բայց որ ամենակարևորն է չմոռանաք միանալ մեր YouTube-յան էջին և անպայման սեղմեք զանգակը, որպիսի տեղեկանաք մեր նորություններին, դե ինչ, պատրաստ եք, գնացինք! Մկնիկ նիմացավ, մազեց գնաց ստատի մոտ, կանգնեց դրան մոտ Տոն է մեր տանը, պապին ծանեց շախկամը, ջերում է որ մեծանա, մեծ շախկամ դարնա Գործանեմ հատակս ավլեմ Վայ, ոյ, թխվոցքս չլսեցի ասացըդ Գնամ արակ դուրս անեմ, բոլորին կանչեմ Վայ, ոյ, թխվոցքս չլսեցի ասացըդ Գնամ արակ դուրս անեմ, բոլորին կանչեմ Մկնիկ, թո գործանեմ այ պստիկ Ուզում ես, որ կեզ մոտ գամ, ու կեզ պանիր տամ Տոն է մեր տանը, մեծացել է շախգամը Հիմա արակ դուրս անեմ, բոլորին կանչեք Տոն է մեր տանը, մեծացել է շախգամը Հիմա արակ դուրս անեմ Բոլորին կանչե Տատիկ եկ մոտիկ, թող ավինչալ պուտուրիկ, արի հասիր օգնության, թող գործերը տա Տոն է մեր տանը, մեծացել է շախգամը, հիմա արակ դուրս անեմ, բոլորին կանչե Տոն է մեր տանը, մեծացել է շախգամը Հիմա արակ դուրս անեմ, բոլորին կանչե Հա
Kobi, Kobi, Timbo, Krik, Kami, Juro, Kerku, Tik, Keska, Tom, Garo, Hatik, Chaputuri, Tone, Metana, Metza, Zelle, Shakama, Gnamarag, Bakas, Nem, Papi, Kinok, Nem, Tone, Metana, Metza, Zelle, Shakama, Gnam, Poch, Poch, Hibernink, Oho, Hitz, Anink. Thank you.
կար չկար, անտարում մի սիրուն տնակ կար։ Ծառից ծառ էր թռնում ծիվ-ծիվիկ ճնչխոկը, երբ վերևից տեսավ տնակն ու ցած իջավ։ Բայց ներսից ոչ մի պատասխան չլսվեց։ Ճնչխուկն էլ թռավ, մտավ տնակն ու սկսեց այնտեղ ապրել։ Վազվզում էր անտառում ճստիկ մեկնիկը, երբ ծառերի արանքում նկատեց փոքրիկ թունը։ Ինչ է լավ տնակ է։ Տեսնես ով է ապրում այստեղ։ Հեյ, ինչ որ մեկը կա ներսում։ Իսկ ես ճստիկ մկնիկն եմ, ներս թողինք, ուզում եմ քեզ հետ ապրել։ Իսկ դու ինչ ես կարողանում անել։ Ես տունը կհավաքեմ, հաց կթխեմ, ճաշ կեփեմ, մենակ տեսնես, թե ինչ համով ճաշեր եմ եփում։ Դե լավ, լավ, ներս արի, միասին ավելի հետաքրքիր կլինի։ Տնակին է մոտենում կվակվա գորտը։ Վայ, տնակ, այդ էլ անտառում։ Բացեք դուռը։ Ո՞վ է։ Ես կվակվա գորտն եմ։ Իսկ դու ո՞վ ես։ Ես, ես ճստիկ մկնիկն եմ։ Իսկ ես ծիվ-ծիվիկ ճնչխուկը, դե ասա տեսնենք ինչ ես ուզում։ Դե, ճիշտ ասաց, ես էլ եմ ուզում այս տնակում ապրել, կթողնեք ինձ։ Կախված է նրանից, թե ինչ կկարողանաս անել։ Ջուր կբերեմ, այդ գին կխնամեմ, կօգնեմ ամեն հարցում։ Լավ է ապրել երկուսով, բայց երեքով ավելի ուրախ կլինի, արի, արի, ապրիր մեզ հետ։ Ու գորտն էլ միանում է ճնչխուկին ու մկնիկին։ Լույսը նոր էր բացվել, երբ տնակի մոտ լսվում է աքաղաղի ձայնը։ Ծողրողո, տոնիկ, տոնիկ, տոն, տոնիկ, ինձ էլ դուք ներս չեք թողնի։ Նախ ասա, ով է հանում ես քնից։ Ծանոթանանք, պարոն Ծողրողո ակաղաղ, բա դուք ով քերեք։ Իմ անունն էլ կվակվա գորտ է, ինքն էլ մեր ճստիկ մկնիկն է։ Իպայես, թողնեմ կմորան անել, ինձ էլ ծիվ-ծիվիկ ճնջհուկ են ասում։ Դու էլ ես ուզում մեզ հետ ապրել, հա։ Դե այո, շատ եմ ուզում։ Իսկ ինչով կօգնես մեզ։ Կարտնացնեմ առավոտյան, կերքեմ ձեզ համար իմ հզոր ձայնով ծուղրուղու։ Իսկ հենց մութն ընկնի, ճիշտ ժամանակին քնելու կուղարկեմ։ Մենք ժամացույց չունենք, լավ կլինի, որ մեզ հետ ապրես, ներս համեցիր։ Սկսում են նրանք ապրել արդեն չորսով։ Անցնում էր այդ կողմերով բկլիկ շլդիկը, երբ զգաց ճաշի անուշ հոտը։
գալիս ես լավ հոտը։ Ահա, հաստատ, հաստատ ես տնակից։ Հեյ, ով է եփել ես համով ճաշը, ով կա ներսում։ Ես եմ եփել, Ջոստիկ Մկնիկը։ Քեզ ես կողմերում չեմ տեսել, դու ով ես։ Ես, ինչ ինձ չգիտես, ես Բկլիկ Շելդիկն եմ։ Ես էլ տան առաջին բնակիչը, ծիվ-ծիվիկ ճանճղոկը։ Ես էլ գորդն եմ, վա-վա։ Ինձ կիմանաս, ծուղրուղու ակաղաղ։ Ես էլ եմ ուզում ապրել ես տանակում ձեզ հետ։ Համել Ջոստիկ Մկնիկի եփած համով ճաշերը կուտեմ։ Բա դու ինչ կանես մեզ համար։ Ես ամեն ինչ էլ կարողանում եմ անել։ Ձեզ համար լիքը գազար ու կաղամբ կբերեմ, մրգեր ու հատապտուղներ, ախր ես անտառը 5 մատից պես գիտեմ։ Փայտալ կբերեմ, կրակը կվառեմ, կծած կոտեմ, կպարեմ։ Ահ, ուրախ Շելդիկների մենք սիրում ենք։ Արի, միացիր մեզ։ Նա պաստակնել է տեղավորվում տնակում ու բոլորով սկսում են միասին ապրել։ Ապրում էին ուրախ ու զվարթ, երգեր էին երգում, ուրախանում ու թրջկոտում էին։ Սա մեր տունն է, մեր տնակը, մեր բոլորի երազանքը, ապրում ենք մենք հաշտ ու սիրով, ընկերներ ենք բոլորով, ճնճղուկներ, ծիվ-ծիվ, ու Մկնիկը մեր Ջոստիկը, գորդն է տեսեք կվակ-կվակ-կվան, ու մեր Բկլիկ Շելդիկը, դե եկեք, երկենք միասին։ Մեկ էլ հայտնվում է դանդալոշ արջը։ Ով կա տնակում, բացեք դուրը, ներս թողեք հոգնած արջին։ Ախ, ես ոնց եմ ուզում հանգստանալ։ Դու ով ես։ Ես դանդալոշ արջն եմ, դե վայ, խղճացեք անծանոթին, թողեք ներս գամ։ Կներես դանդալոշ արջ, բայց դու ախր չես տեղավորվի փոքրիկ տնակում։ Մտնեմ, կմտնեմ, տեսեք։ Ախ, ախ, ախ։ Ու ինչքան էլ արջը փորձում է մտնել տնակ, ոչ մի կերպ չի ստացվում։ Լավ, լավ, ահա, ես էլ տանիքին կպարկեմ։ Չէ, չէ, ախր կքանդես տնակը։ Ոչ մի բան էլ չի լինի, դուք հանգիստ եղեք։ Ազիվ էր տեղավորվել արջը տանիքին, երբ մեկ էլ դմբ, տնակը փուլ է գալիս։ Մի կերպ հասցնում են տանից փախչել ծիվ-ծիվիկ ճնճղուկը, Ջոստիկ Մկնիկը, Կվակվա գորտը, ծուղրուղու ակաղաղը, Բկլիկ Շելդիկը, բոլորն էլ ողջ ու անվնաս։ Կներեք ինձ, ես չէի ուզում քանդել անտառի տնակը։ Ինչ վատ բան արեցի ես։ Կներենք, կներենք, բայց եթե օգնես, մեզ մի նոր ու սիրուն տնակ կառուցել։
սկսում են նրանք գերաններ բերել, տախտակներ տաշել ու մի նոր մեծ տնակ են կառուցում։ Տնակը նախորդից շատ ավելի լավն է ստացվում, իսկ նրանք էլ մինչև հիմա ապրում են միասին ուրախ և համերաշխ։ Սրանից դեռ շատ տարիներ առաջ Կապուտակ ծովի ափին իրենց փոքրիկ խրճիթում ապրում էին ծերունին ու իր պառավը։ Երկար տարիներ էր արդեն, ուղիղ 33 տարի, ինչ նրանք միասին էին անցկացնում իրենց կյանքի ուրախ և տխուր օրերը։ Ծերունին ձկնորսությամբ էր զբաղվում, պառավն էլ մնում էր տանը, լվացք էր անում, ճաշ պատրաստում, իլիկ մանում։ Օրերից մի օր ծերունին սովորականի նման գնաց ձուկ բռնելու։ Ցանցը գցեց ջուրն ու առաջին անգամ միայն տիղմ ու ցեխ հանեց։ Այ ձկնիկներ, էս ուր եք կորել։ Երկրորդ անգամ ծերունին ցանցը ծովը նետեց ու այս անգամ էլ ցանցը միայն ծովային խոտ հանեց։ Գիտեմ, երրորդ անգամ հաստատ ձուկ եմ բռնելու, հաստատ գիտեմ։ Ու իրոք, երրորդ անգամ, երբ ուրկանը դուրս բերեց ծովից, զարմանքից աչքերը բաց մնացին։ Ցանցում մի շատ սիրուն պսպղուն ձուկ էր, և այդ ձուկը ոչ թե հասարակ էր, այլ ոսկե։ Բարի ձերուկ, բաց թող ինձ, ու ես կկատարեմ քո բոլոր ցանկությունները, խնդրում եմ քեզ, բաց թող ինձ։ Ես ինչ էր աշկե, ձուկը մարդու նման խոսի։ 33 տարի է ինչ ձկնորսություն եմ անում, բայց խոսացող ձուկ դեռ չեմ հանդիպել։ Քեզ բաց կթողնեմ լողա Կապուտակ ջրերում, ապրիր ծովերի թագավորություններում, ոչինչ էլ չեմ ուզում, Աստված քեզ հետ։ Շնորհակալ եմ, բարի ծերունի։ Թագուհին եմ ես, ոսկե ձկնիկը, բոլը ձկներից ամենագեղեցիկը, ու թե հանկարծ ինձ բռնես, բաց թող ինձ անմիջապես, կդառնամ անկերդ ես, կօգնեմ ամեն հարցում քեզ։ Ուն է դառնում ծերունին ու տեսնում խրճիթի առաջ նստած պարագին։ Էլի ոչ մի հատ ձուկ չես բռնել։ Ոչ, ու դու էլ ձկնորս ես, հա։ Պարավ, քեզ թողեն մենակ փնթփնթաս, բռնել եմ ձուկ, բռնել, ոչ թե հասարակ ձուկ, այլ ոսկե ձկնիկ։ Մեր լեզվով էլ խոսում էր ձուկը։ Բաց թող ինձ, բաց թող ասում էր, ու ես քո բոլոր ցանկությունները կկատարեմ։ Բայց ես ոչ մի բան էլ չուզեցի նրանից, հենց այդպես, բաց թողեցի, թող գնա։ Ոնց թե հենց այնպես բաց ես թողել, վայ դու մի ումիտ, ունխենք ձերուկ, հազար բանի կարիք ունեք, գոնե մի տաշտակ ուզեիր, մերը լրիվ չարթվել է, նա իր տես ինչ վիճակում է, գնա գնա, ինոր տաշտակ ուզի։ Ու խեղճ ծերունին ելնում գնում է ծովի ափ, կանչում է ոսկե ձկնիկին։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ, քեզ ինչ է պետք, ասա ինձ, բարի ծերուկ։ Պարավս, այնպես բարկացավ ինձ վրա, մի կտոր հաց անգամ չտվեց, նոր տաշտակ է ուզում, մերը լրիվ ջարդվել է։ Հանգիստ եղիր ծերուկ, տուն գնա և նոր տաշտակ կունենաս։
հասարեն տեղը մի հատ տաշտակ խնդրեց իրա։ Չեմ ուզում ես քո տաշտակը հիմար ծերուկ։ Շուտ գնա ու նորից կանչիր ոսկե ծկնիկին, խոնարհվիր ներ առաջ ու մի տուն ուզիչ, սիրուն, մեծ։ Դու չի ամեն թեթև կամուր ժամանակ տվում է մեր խրճիտը կպլվի գխներիս։ Վայ պարա, վայ, վայ։ Ու խեղճ ծերունին նորից բռնում է ոսկե ձկնիկի մոտ տանող ճանապարը։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ, նորից ինձ մոտ ես եկել ծերուկ, դե ասա ինձ քո ցանկությունը։ Էհ, պարավս ինձ հանգիստ չի տալիս, հիմա էլ տուն է ուզում, մեծ ու սիրուն տուն։ Մի տխրիր, մինչ դու ետ գնաս, մի նոր ու հարմարավետ տուն կլինի խրճիթի տեղում։ Եկար, հա, բայց ինչ անխելք մարդեց, ես մի տնով ես ինչ եմ անելու, չեմ ուզում լինել թժվար գեղչկույի, ուզում եմ իշխանուի դառնալ, իմ ծառաներով, կարքով, ամեն ինչով։ Գնա, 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 խնդրիր, խոնարհվիր քո այդ ոսկե ձկնիկի առաջ, որ ինձ ասնվական դարձնի, գնա։ Փնթփնթում է ծերունին, փնթփնթում, բայց պարավին հետ համոզել չէր կարող։ Ու խեղճ ծերունին գլուխը կախ, ստիպված նորից գնում է ծովիա։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ, ինչ կարող եմ անել քեզ համար, բարի ծերուկ։ Ոսկե ձկնիկ, առավս լրիվ գժվել է, ինձ հանգիստ չի թողնում, չգիտեմ էլ ինչ անել, հիմա արդեն չի ուզում գեղչկուհի լինել, ուզում է դառնալ իշխանուհի։ Մի անհանգստացիր ծերուկ, ես այս ցանկություն դել կկատարեմ։ Վերադառնում է ծերուկը պարավի մոտ ու ինչ տեսնում։ Բարձր աշտարակներ ունեցող պալատի աստիճաններով իջնում էր պարավը իր նոր հագուստով վզին մարգարիտներ։ Բարև, բարև իշխանուհի, ինչ գոնե մի բաժակ թեյ չես հյուրասիրի, այքեն։ Տարեք սրան ախորում աշխատելու, թող ձիերի խնամ։ Անցավ այսպես մեկ շաբաթ։ Պարավի իր չքեղ կյանքով էր ապրում, իսկ ծերունին աշխատում էր ախորում, երբ մեկ էլ ծառաները եկան ու ծերուկին տարան պարավի մոտ։ Հեյ դու, լսիր ինձ, էլ չեմ ուզում լինել ես իշխանուհի, ուզում եմ դառնալ թագուհի։ Ինչ ես ասում այ պարավ, ոչ կառավարել գիտես, ոչ էլ մի կարգին խելք ունես, ոնց ես մի ամբողջ թագավորության թագուհի ուզում դառնալ։ Ինչ, ինչ ես ասում, էդ չես ուզում իմ ասածը անել, իմ իշխանուհուս ասածը, թշվար ծերուկ, շուտ գնա ծովյապ, խնդրիր ոսկե ձկնիկին ինձ թագուհի դարձնել։ Վախեցավ խեղճ ծերունին, նորից գնաց ծովապ, որ ավելի ու ավելի էր ալեկոծվել։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ։ Ախ, նորից դու ես, լսում եմ քեզ, ինչ ես ուզում։ Ախ, ոսկե ձկնիկ, նորից իմ պարավը բողոքում է, հիմա էլ իշխանուհի չի ուզում լինել, ուզում է դառնալ թագուհի։ Գնա հանգիստ, բարի ծերունի, կդառնա քո պարավը թագուհի։
Գալիս է ծերունին ու տեսնում պարավին թագավորական թագը գլխին։ Հիմա սիրտը թանգիստ է։ Դուրս տարեք սրան պալատից։ Ու դուրս են բերում պալատից ծերունում, ծիծաղելով ու ծաղրելով նրան։ Եսպես անցնում է էլի մեկ շապատ, մինչև պարավը նորից հիշում է ծերուկին։ Հիմա էլ երազ է տեսնում, թե ինքը դարձել է ծովերի տիրուհի։ Շատ է դուր գալիս նրան այդ միտք ու հրամայում է ծերուկին իր մոտ բերը։ Հեյ, նորից գնա ոսկե ձկնիկի մոտ, ես էլ չեմ ուզում լինել թաքուի, ուզում եմ դառնալ ծովերի տիրուհի, ուզում եմ ապրել ջրերում, ու քո այդ ոսկե ձկնիկն էլ ինձ ծառայի։ Ու խեղճ ծերունին նորից գնում է ոսկե ձկնիկի մոտ, ծովը շատ էր բարկացել, փոթորկված էր, անձրև էր գալիս ու կայծակ էր։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ, քեզ ի՞նչ է պետք, ծերուկ։ Ոսկե ձկնիկ, ես էլ չգիտեմ ինչ անել իմ պարավի հետ, հիմա էլ թագուց է հրաժարվում, ուզում է դառնալ ծովերի տիրուհի, որ ծովերի խորքերում ապրի, դու էլ անձամբ իրեն ծառայես։ Այս անգամ ոչինչ չի պատասխանում ոսկե ձկնիկը, միայն պոչով խփում է ջրին ու անհետանում ալիքների մեջ։ Երկար է սպասում ծերուկը պատասխանի, բայց ձկնիկը չկար ու չկար։ Ծերունին հետ է գնում տուն ու ինչ տեսնում։ Նորից հին խրճիթն էր, իսկ դիմացը նստած էր պառավը կոտրած դաշտակի առաջ։ Ուրեմն երեխաներ, լինում է, չի լինում, մի ծեր մարդ ու կին են լինում, որ միասին ապրում էին անտառի մոտ գտնվող մի փայտե տնակում։ Փու! Ես ծերությունն էլ մի բան չի է, դարել եմ լերիվ ձախորդ Փանոսը։ Վայ, այ մարդ ու շատ իրեղի էլի, որ քեզ մի բան լինի, ես ինչ եմ անելու։ Է, այ կնիկ, մարդ սոված փորին ոնց հուշադիր լինի է։ Այ դու խորամանք, մտքինը տասա։ Պարավ, այ պարավ, ասում եմ, են մեր սիրած բոքոնից թխի, չայն էլ կդնենք, կնստենք, կուտենք, կխմենք։ Հուխ, ասում ես էլի այ մարդ, բա չլիներ, ինչով թխեմ, արդեն քանի օր է ալյուր չունենք։ Այ պարավ, գնա այդ ամանի տակը քերի, մի բոքոնի ալյուր դուրս կգա էլի։ Ինչպես ծերուկն ասում է, պարավն այդպես էլ անում է, ալրամանի տակ եղած ալյուրը քերում է, վարարանը վառում ու սկսում խմորը հունցել։ Եվ թխում է պարավը մի սիրուն ու կլորիկ բոքոնիկ։ Ո, ես ինչ էլ տոքի, մնա էստեղ մի քիչ սարի։ Ա
Դե պատկերացրեք, թե նոր թխած բոքոնիկի անուշոտը ոնց է տարածվում ամբողջ անտարով մեկը։ Բոլոր կենդանիները օդն էին հոտոտում ու մտածում։ Տեսնես, որտեղից է գալիս այս ախորժելի հոտ։ Ահա, ինչ գունավոր ու պայծառ է ամեն ինչ։ Ու գնդլիկն այդպես մնում, մնում, սկսում է ձանձրանալ, ուզում է տեսնել, թե էլ ինչեր կան սիրուն անտարում։ Ու հոպ, մեր խելոքը պատուհանից գլորվում ընկնում է դրան շեմին։ Էստեղից էլ բակ ու ճանապարով գնում է առաջ։ Գնդլի, հետ արի, գնդլի! Այսպես ուրախ ուրախ գնդլիկ բոքոնիկը գլորվում ու մեկ էլ հանդիպում է ում նապաստակին, որ խոտերի մեջ նստած գազար էր խրտխրթացնում։ Դու ով ես, իսկ դու ով ես, ես նապաստակն եմ, իսկ ես գնդլիկ բոքոնիկն եմ, գնդլիկ բոքոնիկ, գնդլիկ բոքոնիկ, ես կեզ հիմա կուտեմ։ Մի կեր պամպլիկ նապաստակ, ես կեզ համար երկեմ։ Դու երկել եմ գիտես, դելավ, երկեր։ Ես բոքոնիկն եմ բոքոնիկ, գլորիկ սիրունիկ գնդելիկ, ես ամանիկ տակից կերած, մի բուրալյուրից եմ թխված, ես պարավի ձերդից պրծո, և ձերուկի տնից պոխա, կեզնից էլ ես կպախչեմ, ու կպախչեմ։ Ու նապաստակից պախչելով գնդլիկ բոքոնիկը շարունակում է իր ճանապարը, գլորվում է բոքոնիկը, գլորվում, մեկ էլ ինչ, ճանապարին է դուրս գալիս մեծ սուր ատամներով գայլը։ Ես ում եմ տեսնում, գնդլիկ բոքոնիկ, ես ուր ես գնում։ Դու գիտես, որ ես կեզ կուտեմ։ Ես հենց դու։ Մի կեր ինձ գորշ գայլ, ես կեզ համար մի շատ սիրուն երգ կերգեմ։ Երգ, ես ուզում եմ լսել քո երգը, բայց ավելի շատ ես ուզում եմ կեզ ուտել։ Չէ, չէ, ավելի լավ է, տես թե ինչ լավ երգ գիտեմ ես։ Բոքոնիկ դեմ բոքոնիկ, գլորիկ սիրունի գնդլիկ, ես ամանի տակից կերած, մի բուրալյուրից եմ թխված, ես պարավի ձերքից պրծա, և ձերուկի տնից պախա, պամպլիկ շլդիկից էլ ես պախա, կեզից էլ ու կպախչեմ ու կպախչեմ։ Ու գայլից փախչելով գնդլիկը շարունակում է գլորվել ճանապարով ու հանդիպում է ծուրտակ արջին։ Ուհ, գնդլիկ բոքոնիկ, բարև, ինչ էլ ժամանակին եկար, քաղցր մեղրից հետո սիրտս մի համով բոքոներ ուզում, ես պետք է քեզ ուտեմ։
ես համով չեմ, բրտոտ արջ։ Չէ, դու ինձ չես խապի, ամբողջ անտառում մեկ ու անուշ հոտն է տարածվել, բոլոր գազանները դրա մասին են խոսում։ Լավ, բայց արի նախ երգեմ քեզ համար, հետո նոր ինձ կուտես։ Հա, համաձայն եմ, բայց դես հա, շատ երկար չեր քեզ։ Ում էր գնդլիկը կարողանում է փախչել նաև բրդոտ արջից, բայց այ, բոքոնիկի ճանապարին է դուրս գալիս խորամանկ աղվեսը։ Ոյ, գնդլիկ բոքոնիկ, այս ինչ գեղեցիկ ես դու, ինչ մեծ ու խելացի աչքեր ունե, ինչ անուշ բու, ասայ, դու պարել գիտես, կամ, ասենք, երկել։ Ահա, երկել գիտեմ, ու շատ լավ եմ երկում։ Դե երկիր ինձ համար, ուզում եմ հիանալ քո ձայնով։ Դե ես արդեն երկել եմ երեք անգամ, մինչև հասել եմ էստեղ, հոգնել եմ շատ։ Ես քեզ խնդրում եմ, գնդլիկ բոքոնիկ։ Լավ, քեզ համար էլ կերկեմ։ Շատ ափսոս, որ վատ եմ լսում։ Վայ, չլսեցի երգը։ Փախի, ինչ ես ասում, չեմ լսում, խնդրում եմ նստիր դնչի սայրի ու նորից երգի, որ լավ լսում։ Ահա, փախի Հարգելի մայրիկներ և հայրիկներ, անպայման բաժանորդագրվեք մեր յութուբյան ալիքին, նաև սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը տեղեկանաք մեր նոր հաղորդումների մասին։ Այս ամենը արվում է հենց ձեր բալիկների համար։